Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Տիգին Հակոբյան երեկ Շուշիում մեկնարկեց Մուղամի փառատոնը, մենք տեսանք այնուհետև համացանցում այն կադրերը, ինչպես է թնդում Շուշին, հրավառություններ, ադրբեջանցիները հրավառություն էին անում, Ալիևների ընտանիք Շուշիում էր, թե էին խմում, ինչպես դուք եք գրառում արել, իմ Շուշիում մեկնարկեց Մուղամի փառատոնը։ Ուր ես Աննա Հակոբյան, քույրդ ամուսնուդ եղբոր հետ ջդրդուզում թե է խմում, ու Մուղամ է լսում, ասեցիր ու արեցիր, պատերազմի առաջին օրերին եկել, աշկերդ վերուվար անելով, շուրթերդ փկած մեզ պատմում էր, որ մեր իրական թշնամին ռուսն է, անամոթ դաժան կին, մեր թշնամին դու, քո ամուսինն ու Արցախում ձեր կամակատարն է, դուք պիտի չքվեք, անհետանաք ու այդժամ Հայաստանն ու Արցախն ապագա կունենան, իսկ այդ ապագայում ձեր սերունդների հետքն էլ չի լինելու, տղաներ, հայը պիտի դեռ արժանանա աչքերը հարել երկինք ու ներողություն աղերսել։ Ես ուղիղ մեջբերեցի, կարդացի ձեր երեկվա գրառումը, հիմա արդեն կխնդրեմ ավելի մանրամասն, մեզ հետ նախնական զրույցում ասացիք, որ մինչև ուշ գիշեր քեֆ ուրախություն է Շուշիում, հիմա կխնդրեմ մանրամասներ պատմեք, համեցեք։ Գիտեք, երեկվա գրառումս դա հոգու ճիչ էր իրականում, որովհետև տեսնել, թե ինչ է կատարվում Շուշիում, այն պարագայում, երբ հենց Շուշիի պաշտպանության համար իբր թե այս իշխանությունները իբր Շուշիի պաշտպանության համար զոհեցին մեր հարյուրավոր քաջորդիներին։ Եվ գիտեք, ցավալի է, երբ այսքան ամիս անց անընդհատ խոսում ենք այն մասին, որ Շուշին հանձնեցին հատուկ գրված սցենարով եւ այդ սցենարը, որպեսզի իրական կյանքի կոչվեր, նաեւ կանգ չառան այն հանգամանքի առաջ, որ պիտի զոհեն նաեւ դրա դիմաց մեր քաջորդիներին ու գնացին նաեւ այդ քայլին եւ երեք ամբողջ օրը մոտս միայն մի զգացում էր, որ եթե Արջևումս լինեին, կարողանայի ասել միայն մի հարց էի տալու, լավ, եթե դուք պայմանավորվել եք, եթե դուք ի վերջո պիտի հանձնեիք Շուշին, լավ, գոնե մեր երեխաներին չզոհեիք, գոնե այսօր մենք կարողանայինք ապրել այն հույսով, որ կարևորը, որ մենք զոհեր չենք ունեցել, իսկ հայրենիքը հետ վերադարձնել այնուանդերձ հնարավոր է, ով է ասել, որ հնարավոր չի վերադարձնել, բայց գիտեք, ես երբևէ չեմ ուզում ընդունել Հայաստանի վարչապետի տիկնոջ խոսքերը եւ երբևէ չեմ կրկնում, երբ որոշ ժամանակ առաջ ինքը նաեւ նկարագրում էր մինչ պատերազմը մեր իրական հերոսների կերպարը փորձում էր փոխել եւ ներկայացնել այլ կերպ, ես ամեն օր, ամեն վայրկյան ինքս ինձ բոլորին փաստում եմ, որ մեր զինվորները, մեր 18-ից 20 տարեկան երեխաները, ովքեր անխնա կոտորվեցին Շուշիի մատույցներում, զոհվեցին հանուն Շուշիի փրկության, հանուն Շուշիի պաշտպանության եւ երբևէ որևէ մեկը իրավունք չի ունենալու հանկարծ այլ կերպ դա մեկնաբանել, որովհետեւ Շուշին վերադարձնելու ենք, միանշանակ, հայ այլ տարբերակ չի ունենալու, պարզապես ցավալին ու սարսափելին այն է, որ հազարավոր երիտասարդներ այլևս իրենց հանգրվանը գտան եռաբլուրում եւ չեն տեսնի արևի լույսը, ամենասարսափելին թերևս դա է, ու գիտեք, այդ պատրաստությունները, որ երեք ամբողջ օրը տեղի էր ունենում Շուշիում, այսինքն դա երեկվա ընթացքում չէր, երկար ժամանակ էր մենք ինքներս ականատես էինք լինում, ինչպես էին իրենք պատրաստվում իրենց փառատոնին, նույնիսկ մինչ փառատոնը բացումը կատարվեց իրենց էլեկտրամատակարարման համար փոքր էլեկտրոկայան էին նաև կառուցել, նաև այսօր արդեն իրենք ցույց են տալիս, թե ինչպիսի իրենց այդ կառույցները պիտի սարքեն, տարբեր այդ ճարտարապետական շինությունները պիտի սարքեն, այսինքն գնալով անտանելի է դառնում այն միտքը, որ պատերազմից 6 ամսից ավել է անցել եւ Հայաստանի իշխանությունները, ինչու նաեւ ոչ Արցախի իշխանությունները միայն ճղճղում են, մունատ են գալիս
ժողովրդի վրա ոչինչ չեն անում, անգործության են հանցավոր մատնված, բայց փոխարենը վատնում են գումարներ պետական բյուջեից, տանում են պարգևավճարներ նաև ժողովրդին դնելով ավելի վատ վիճակում սոցիալական առումով եւ հոգեբանական, իսկ ադրբեջանական կողմը կոնկրետ գործողություններ է կատարում, կոնկրետ քայլեր է կատարում եւ ավելի է խորանում մեր պարտված լինելու կարգավիճակը եւ հոգեբանորեն մենք այլևս չենք կարողանում, որտեվ 3 օր առաջ Հայաստանի վարչապետը ազգային ժողովի բարձրադիր ամբիոնից իր ճղճղան ձայնով, երբ որ հերթական իր ցնդաբանություններն էր դուրս տալիս, չնայած լավ ինքը կազմակերպված, շատ լավ գիտի որտեղ ինչ է խոսում, հերթական անգամ ընդամենը մեկ նախադասան, բայց փաստեց, որ եթե ամփոփեն 3 տարվա արած իրենց անելիքները, ապա միակ բաց թողումը Արցախն է եղել։ Սա սարսափելի մեկնաբանություն է Հայաստանի իշխանությունների կողմից եւ սարսափելի է ընկալել, թե ինչպես են նորից Արցախի իշխանությունները շարունակում կամակատար լինել նման իշխանություններին, որոնք համարում են Արցախը ընդամենը անհաջողություն, հայրենիքի կորուստը, մեր այսքան հազարավոր երեխաների, հայրերի, եղբայրների կորուստը համարում են ընդամենը անհաջողություն իշխանությունների։ Սա է եւ նաեւ օրերս թե մոտ ժամանակներս տեղի ունեցավ Դադիվանքում ուդիների դիսակատարությունը, ադրբեջանցին աշխատում է, հայաստանյան իշխանությունները միայն ճղճղում են, ինչպես նաեւ Արցախի իշխանությունները։ Տիկին Հակոբյան, եւ 3 այս ամենին զուգահեռ մենք տեսանք, որ ադրբեջանցիները հատել են Հայաստանի տարածքը, այսպես սահմանային տարածքը եւ իշխանասարի ուղղությամբ են Սևլիճը իրենց վերահսկողության տակ են վերցրել։ Հայտնի է, եթե Սևլիճը անցնում է նրանց վերահսկողության տակ, չնայած 3 պարոն Բագրատյանը մեզ մոտ ասաց, որ այսօր Գորիսեցին փաստորեն ջուր է ստանում ադրբեջանցու ողորմածության շնորհիվ, եթե կարող ենք այսպես ասել։ Եվ մեզ հետ երեկվա նախնական զրույցում, երբ պայմանավորվում էինք այսօրվա զրույցի համար, դուք ասացիք, այստեղ կարելի է զուգահեռներ անցկացնել Շուշիում այդ մեկնարկը, Ալիևների այդպես թեյախմությունը եւ Հայաստանում այն ինչ տեղի ունենում։ Իշխանության ներկայացուցիչները շատ արագ մեղադրեցին մամուլին մեդիա տերոր իրականացնելու մեջ, այսպես վախ եք տարածում, բայց անցնում են ժամեր եւ երեկոյան Նիկոլ Փաշինյանը շատ արագ անվտանգության խորհրդի նիստ է հրավիրում եւ ինքը ասում է, որ անգամ ոչ թե 3 կիլոմետր, այլ 3.5 կիլոմետր առաջ խաղացում կա, որը իհարկե անթույլատրելի է, ինչպես Նիկոլ Փաշինյանն էր ասել, բայց այսօր էլ կառավարության նիստին հաստատեց, որ ադրբեջանցիները գտնվում են Սև լճի տարածքում, որտեղ նաև մեր զինվորներն են եւ պետք են բանակցություններ, իրավիճակը երեկվանից անփոփոխ է։ Այս մասով դուք ինչ կարող եք ասել։ Գիտեք, ես կարծում եմ, որ Սյունեցին ամենալավն է հասկանում Արցախում բնակվող հայերին, որովհետև բազմիցս ասել եմ, կրկնում եմ, Աստված հեռու տանի եւ որևէ մեկ այլևս չտեսնի այն, ինչ որ տեսավ Արցախցին, Արցախում, բայց 44 օր շարունակ մենք ականատես էինք, թե ինչպես են հայաստանյան իշխանությունները իրենց կեղծ տեղեկատվության արդյունքում շեղում բոլորին, եւ հանրությանը, եւ ինչու՞ չէ նաեւ բանակին, որովհետեւ այդ ժամանակ նաեւ շատ զինվորականներ, որոնք մեկը մյուսի հետ կապ չէին ունենում, իրենք եւս լուրերը վերցնում էին իշխանական այդ լրատվամիջոցներից եւ իրար շնորհավորում, որ ոչ, ամեն ինչ լավ է, ամեն ինչ նորմալ է, մենք առաջ ենք գնում, մենք հաղթելու ենք։ Եվ մեր դառը փորձից ելնելով, իսկ մենք այդ ժամանակ Արցախից մեր ձայնը ինչքան էլ փորձում էինք հասանելի դարձնել, ցավոք սրտի աշխարհը ընդհանրապես չէր լսում, Հայաստանում եւս շատերը լուրջ չէին վերաբերվում, նաեւ հենց բնակիչները դե իշխանությունը բացարձակ չէր լսում մեր ձայնը, որովհետև մենք ասում էինք ճշմարտությունը, այն ինչ որ կար իրականում Արցախում։ Եվ այսօր նույն վիճակում են գտնվում սյունեցիները եւ Գորիսի փոխքաղաքապետը այսօր եւս
փաստեց, որ որևէ ապատեղեկատվություն իրենց կողմից չի տարածվել, չի տրվել մամուլին, այսինքն առաջխաղացումը եղել է եւ պատկերացրեք ինչքան փաստորեն անվերահսկելի է եղել սահմանը Հայաստանի հետ, որ թուրք ուղղակի կարողացել է անցնել եւ դիմադրություն չի եղել ու ինչպես Նիկոլ Փաշինյանն է հպարտորեն նշում իր գործընկերոջ հաղթանակը 3.5 կիլոմետր հատել է սահմանը անցել ու տեղակայվել արդեն մեր տարածքում վերցրել վերահսկողությունը այն լճի, որից ջրամատակարարում է կատարվում եւ խմելու ջուր է մատակարարվում Գորիս քաղաքին եւ ցավալի ու շատ անասելի ծանր է լսել երբ Գորիսեցին խոսում է ու ասում է որ իրենք իրենց վրա են դրել իրենց հույսը եւ իհարկե չեն զիջելու որովհետեւ համենայն դեպս հայը լավ է ճանաչում Սյունեցուն գիտեք ես հետդարձ կատարեցի եւ ակամայից հիշեցի մեզ 44 օրվա օրյա պատերազմի ժամանակ եւ գիտեք Հայաստանը երբևէ չի ունեցել այսպիսի ոչ հայ, չհայ ղեկավար, որը կարողացավ մեր ազգը այնպես պառակտել, որ մենք դարձանք արցախցիներ, գորիսեցիներ, գյումրեցիներ, գիտեք առաջ երբ որ ասում էինք արցախցի, գորիսեցի, գյումրեցի, մենք հասկանում էինք ուղղակի տեղայինքն էինք նշում, տեղանքը, թե որտեղ է ապրում հայը, իսկ այժմ կարծես տարբեր ազգերի, այսպես ցեղերի է բաժանել Հայաստանի վարչապետը եւ յուրաքանչյուրը հույսը դրել է ինքը իր վրա։ Այն ժամանակ, երբ որ մենք ասում էինք Հայաստանի Հանրապետության իշխանությունները այլևս Արցախի անվտանգության երաշխավորը չեն, շատերն էին հատկապես Նիկոլապաշտ, այսպես բազմությունը շատ ծանր էր տանում, վիրավորում էր արցախցուն անվանելով, ես չեմ կրկնի իրենց ասածները շատ տգեղ եւ հային ոչ վայել բառերով, նույնը հիմա փաստորեն կատարվում է Գորիսեցու նկատմամբ եւ նույն վիճակում է նաեւ գտնվում Գորիսեցին, բայց հիմա առավել քան երբևէ պիտի մենք բոլորս լինենք մեկ անվան տակ հայ եւ մեկս մյուսի ցավի շուրջ հավաքված լինելով փորձենք այս պահին հաղթել Հայաստանի եւ Արցախի իշխանություններին, որովհետեւ ինչպես ես էի երեք արտահայտվել, այո, մեր համար մեկ թշնամին այսօր, հայի համար մեկ թշնամին եւ ես չեմ դադարի կրկնել, դա Հայաստանի եւ Արցախի իշխանություններն են։ Եվ իրենք ինչքան էլ փորձեն բարթել մեղքը քաղաքական այլ ուժերի վրա, ժողովրդի վրա, բանակի վրա, միևնույն է, իրենք ուղիղ կրում են պատասխանատվությունը այս պարտության եւ շարունակվող պարտությունների։ Եվ մենք չենք լռելու, ինչ կերպ իրենք ուզում են մեզ անվանեն, որովհետեւ այն պիտակները, որ հենց իրենց է վերաբերվում, իրենք փորձում են այդ պիտակներով պիտակավորել մեզ եւ բնակիչների եւ քաղաքականային գործիչներին, ովքեր իրենց հետ համամիտ չեն։ Միևնույն է, մենք չենք լռելու եւ անընդհատ ժողովրդին տալու ճիշտ ինֆորմացիա եւ պիտի բոլորս տեղեկացված լինենք, որպեսզի կարողանանք պաշտպանվել։ Ուղղակի մի բան չեմ կարողանում առ այսօր ընկալել ու հասկանալ։ Լավ, այլևս ինչ պիտի անեին Հայաստանի եւ Արցախի իշխանությունները, որպեսզի մեր ազգը ոտքի կանգներ ու հասկանար, որ ելքը այս իշխանություններից ազատվելու չպիտի լիներ ընտրությունների միջոցով։ Իրենք վաղուց պիտի հեռացած լինեին եւ այնպես հեռացած լինեին, որ ինչպես ես էի ասել, իրենց սերունդները նույնիսկ հույս չունենային այլևս ապրելու Հայաստանում կամ Արցախում։ Եվ այդուհանդերձ իրենք շարունակում են թե Արցախում, թե Հայաստանում չարաբաստիկ պատերազմից հետո եւ այսօր այլևս Հայաստանի գլխին է կախվել այդ պատերազմի վտանգը, իշխանությունները, երկու իշխանությունները շարունակում են իրենց լիազորությունների իրականացումը։ Երեք նորից պետք է մեջբերեմ պարոն Բագրատյանը կոչ արեց Հայաստանի, Արցախի նախկին նախագահներին ոտքի կանգնեն ի վերջո, այլևս հայրենիք Հայաստանը, Արցախը մեծ մասը կորցրել ենք, Հայաստանը կորցնելու վտանգի առաջ ենք կանգնած։
Ձեր մեկնաբանությունը եւ ամփոփենք զրույցի ելքը այս ամենից որն է։ Ելքը այս ամենից միակ ճանապարհը դա այս իշխանությունների արագ հեռացումն է, նոր իշխանությունների ձևավորումը եւ եթե մենք տեսնում մենք շատ պարզ տեսնում ենք ովքեր պիտի լինեն այդ իշխանությունները եւ բազմիցս նշել ենք որ այն իշխանությունները ովքեր կկատարեն իրենց քայլերը կլինեն հայանպաստ, հանուն ազգի, հանուն հայի, հանուն մեր զինվորի ու բանակի, հանուն հայի անվտանգության ու հայրենիքի անվտանգության, հանուն Արցախ գաղափարի, որը այս իշխանությունները ուղղակի ջնջեցին, վերացրեցին հայի միջից։ Պիտի այդ գաղափարը նորից վերականգնվի եւ մենք հանուն մեր զոհերի, հանուն Եռաբլուրի եւ եղբայրական պանթեոնի մենք պիտի կարողանանք մի մարդու պես ոտքի կանգնել, քշել այս իշխանություններին եւ ունենալ այն իշխանությունները, ովքեր ոչ թե կամակատար կլինեն կամ պատերազմի արդյունքում կպարտվեն թշնամուն, այլ կկարողանան բանակցությունների միջոցով հասնել այն կարգավիճակին, որ մենք կարողանանք ապրել մեր հայրենիքում անվտանգ առաջին հերթին, որից հետո կարողանանք մտածել մեր հայրենիքի կորուսյալ մասի վերադարձի մասին ու զարգացման մասին, ուժեղանալու մասին։ Այսօր մենք ունենք եւ տեսնում ենք այդ իշխանությունը, որը շատ հեշտ, շատ արագ կարող է ձևավորվել եւ ես միանալով իմ շատ հայրենակիցների կոչին հորդորում եմ այս իշխանություններին պարզապես հեռանալ, քանի դեռ ուշ չէ հեռանալ, որովհետեւ ուշի դեպքում շատ ավելի դաժան է իրենց հեռանալը լինելու։ Շնորհակալություն, սպասենք զարգացումներին, տեսնենք ինչ է սպասում։ Շնորհակալ եմ Տիկին Հակոբյան։ Շնորհակալ եմ։